Quanto tá? Ոս դիկանությունը հատուկ գործողություն է ծրագրել, մինչ այդ բավական ագրեսիվ մակարդակի են ասել իրենց գործողություններում, ի տարբերություն ցուցարարների, ովքեր ավելի հանգիստ էին հանդարտ. Ինչ տեղի ունեցավ, ոստիկանությունը հատուկ գործողությունից առաջ զգուշացրեց լրագրողներին առանձնանալ մի տարածքում, բայց հարցային է, որ պայթյունները հենց սկսվեցին այդ տարածքում, որտեղ լրագրողներն էին առանձնացել, և ինձ մոտ տպավորություն էր, որ թիրախավորում են լրագրողներին, խոչընդոտելու նրանց աշխատանքը, թույլ չտալու ֆիքսել հետագա գործողությունները։ Մենք աշխատում ենք ուղիղ եթերում, գործողությունը ղեկավարում էր Լևոն Երանոսյանը, բավականին ագրեսիվ, հայհոյելով, սեռական հայհոյանքներ տալով Զարոյի Փոստանջանին, ցուցարարներին, և ոչ ադեկվատ վիճակում էր դիտվում։ Սա այդ հակցիներից մեկը եկավ, իր մեքենան առաջարկեց բժշկական կենտրոն տեղափոխվելու համար։ Ուրախացել ենք, որ կփրկվենք այդ դժողքից, բայց դժողքը ավելի մոտեցավ մեզ, ոստիկանները կանգնեցված մեքենայի վրա հարձակվեցին մոտ 10-15 հոգով, ծառայողական հագուստով ոստիկաններ էին, ներկայացանք Ամեկ+ հեռուստաընկերությունից, Ամեկ+ անձնակազմի աշխատում, համապատասխան վկայականները ցույց տվեցինք ես և օպերատորը, սկսեցինք քաշքշել օպերատորին, և նա կորցրեց այդ ընթացքում օպերատորի վկայականը, այնուհետև մեզ ուղղակի դուրս շպրտեցին մահակների կիրառմամբ, և բերման ենթարկեցին վարորդին ծեծելով մահակներով, նաև այն մեզ օգնություն ցուցաբերած քաղաքացուն, ով մշակել էր բերքերը։ Լրագրողներ ենք, լրագրողներ ենք, լիչը բերջը տենա, հես անայի, մյուսները, մարդիկ են քաղաքացիներ, մեր տեխնիկական անձնակազմն է այստեղ։ Այն երկուսը միջացրեք։ Մեր տեխնիկական աշխատողներն են։ Ինչպես տեսաք, հարգելիներ, ոստիկանները մեզ իջեցրին մեքենայի և թույլ չեն տալիս շարժվել։ Սայթաղը վերածվել էր մի համարկային տարածքի, որտեղ ոչ ոք պաշտպանված չէր, անգամ մենք իմացանք մտել են տուն և փոխադրություններ են կիրառել։ Սա բեկորային վնասվածք է, թե ինչից է առաջացել, ես չեմ կարող ասել ու պնդել, բայց այն, որ ոստիկանական գործողության հետևանքով է, վստահաբար կարող եմ ասել։ Պոդքասթ թուլացած է, այս վերքերի հատվածում չեմ կարողանում, այսինքն երբ որ ոտքի վրա փորձում եմ կանգնել, թուլանում եմ ոտքերս ու չեմ կարողանում առաջ շարժվել։ Արունը, էս էլ ծակն ես, մեկ, էս էլ երկու։ Կան տես մեկը, որ նկատել է օգործում, էդ տեսել ես ոնց ենք գցում։ Ասեք մի 20-30 մետրի վրա շպրտում են ոս կարաս տենաս։ Ես վիրավորվել եմ հենց այն ժամանակ, երբ որ ոստիկանությունը արդեն որոշեց բարձրանալ դեպի վեր ու ցրել, երբ որ առաջինը սկսեցին նետել ռումբերը, այդ գրանատները, ինձ հարցակրել են որպես ՎԿ, նաև ՎԿ թե դուժող չէ, երևի որպես ՎԿ։